Եթե կառավարությունը ընդունի պահանջը, կձևակերպեք ինչ են ներկայացնելու դուք վարչապետին։ Մենք պահանջը արդեն ունենիս, արդեն ձևակերպել ենք ու արել ենք ամսի 11-ին։ Դուք կստանաք պահանջը։ Ուղարկել ենք, պատասխան չենք ստացել։ Արհամարված ենք։ Հավաքցում ենք այդ մայրենին, ոչ մեղավոր չէ, որոնք ան իրանց հետերից բերեցին հայ հայրիս բանից, ցավում ենք, եթե մեծար էլ գիտեին, եթե 30 միլիոն տալ գիտեին, կապա բարի էլ ենք, ես ովաց ընտանիքներն էլ, այդ 5646 հոգուն էլ աջակցություն ցույց տանք թողած լուր չէ։ Բարի եղի, մարտական գործողությունների ժամանակ։ Ես պարտք կկատարող զինծառայողներ նույնպես ու 30 միլիոն։ Տիգրան, հոգաբարձուների խորհուրդը ղեկավարում է պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Հոգաբարձուների խորհրդի կանոնադրության մեջ կա մի կետ, որ հոգաբարձուների խորհրդից օգտվում են միայն ու միայն հակառակորդի կողմից զոհված զինծառայողներ։ Մատաղիսի պալիգոնում հակառակորդը ռմբակոծեց 3-4 զինծառայող զոհվեցին, նրանց չի ասում։ 49-71 Մարտակերտ ինտերնատում պայեստիականի պայթյունի զոհվածին չի ասում, ավտովթարից զինվորներին չի ասում, Քավրիցի ծառայողական պարտականությունները կատարելու զինվորը, եթե 18 տարեկան զինվորին դու ընտանիքիս փոքում տանում ես, բարի եղի, զինվորների մեջ տարբերություն ունի։ Տարբերություն մի դիր, մեր պահանջը, եկեք հոգաբարձուների խորհուրդը, հիմնադրամը ձեզանից սկսած ամսական 1000 դրամ փոխանցում եք, 600-2000 աշխատող փոխանցումը, ապա ում նա տրվում այդ գումարը, որ զոհված ընտանիքներին, ինչ ենք տարբերություն դնում զոհվածներին, մեկը Տերով ինտերնակերի անտերին գելնակերի, հիշեցնեմ, Վաղինակ Ավետիքյանին, որ տիկին Մարգարիտան ամեն հոգեբարձուների խորհրդի նիստի ժամանակ բարձրացնում է պալիգոնում 4 զոհվածի ընտանիքի խմբին, բարձրացնում է դեպոր բարերով ասում, դու ասի գորեցի, ավտոն ինչ բարձեցիք, որ երեք շու ավտոն շուրն եկա մնացին տակը, դու ասի հոգե հանգստի, որ տիկին Մարգարիտա ես գալց ենք, զոհվածի զինվորին մոր կողքին ասում ենք, ցավակցում ենք ձեզ, մենք ձեր կողքին կանգնած ենք, հենց ձերը խունի չացրեցինք փոսը, մորանում ենք այդ ընտանիքին, Քավրից մենք իրանցից ոչինչ չենք ուզում, տվեք մեր որդիներին, մեր տղերքը թողեք պահեն, ոնց կպահեն, աղաջրով թե թթվածով, թող մեր տղերքը լինեն մեզ պահեն, եթե կառավարությունը փոխվել ասում ենք եկելա ժողովրդի կառավարություն, մենք այդ ժողովրդից մեկն ենք, որ ասում ենք, որ հիշի մեզ է, ով զովելա նրանց են տուր։ Զանգում էին փակ համարով, զանգում էին, ասում են, գիտես, վաղ իրեք կնիկ կգան, քեզ քաշ տալով ատեղից կտանեն, դու վաղ է կառավարության շենքի դեմ չգնաս, հիմա եկել եմ, չներկայացավ, հիմա ես եկել եմ, թող անձը քաշ տալով տանում։ Ես ու ցավը բան, Արսեն ջան, չես ես։ Քորա էլի, ազատամարտիկի աղջիկ, ազատամարտիկ կնանիք են կայնած, կամ բոլորը ողջ են դարել, բոլորը, հացի կարոտ են, հուսիսային բողոտային տները դատար, ես կնանիքի միակ տուն, ես ազատամարտիկներին տուն չեն տալի, որ նկումներում են կրիստերի հետ են ապրում, ես զովածի մամաները, հլը միատ եկեք հուսիսային բողոտանը տեսեք, ես ասեցի վարչապետը պտի գա դիմավորի ես ծնողներին, ինձ ասում են հելի չեն տողում նեսմ, այստեղ կանգնեն, ու ասում եմ էլի եմ կրգնում, պարում վարչապետ պտի գաք ու տունեք ես ծնողներին, ինչի թույլ չեն տալիս, որով է դեղտան չկային ես ստեղ, պարոն վարչապետի կողքին կանգնած են եղել նման հարցերում է, Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանության ներկայացուցիչի ոչ մեկ իրավունք չունի զրկելու իր շենքի մոտ կանգնելուց, և ես էլ եմ կրկնում,
Ես կան զոված տղերքի ծնողներ, եթե այստեղ են, ոչ թե մենակ վարչապետը պետք է, այլ բոլոր պաշտոնյաները պետք է վազալով գան, վազալով, եղա։ Շագատում մայրերի, թող մեր մայրերի ասկովի մենք բարդավոր ենք, մեր մայրերի ոդերը պետք է լվանան, չուրնեն խմեն, ուրիշ ասելիք չունեմ, գներեք։ Դուք ազատամարտիկ եք։ Այո։ Այդքան հարուստ եմ, ինչքան կարող ասեմ։ Ոչ մի ասելիք չունեմ, եկել եմ իմ զորակցությունը հայտնելու հայ մայրերին, այդքան փող։